լինելով թատերական գործիչների ընտանիքի զավակ։ Ծնողներս երկուսն էլ դերասաններ են եղել, աշխատել են ծանրագույն պայմաններում, Սփյուռքում, որտեղ ոչ ոք դրան տեր չէր կանգնում, նա միայն խղճի պարտականությունն էր թատրոնով զբաղվելը, որպեսզի հայ հասարակությանը մատուցվի ինչ որ բան հոգևոր։ Ես այդ ընտանիքում, այդ մարդկանց մեջ, այդ շրջապատում մեծացած մարդ եմ եւ այդ արժեքներն եմ կրում։ Ուսանողական տարիները ուրիշ երանգուն էին, որովհետև ես հայրենադարձ էի, մենք 11 ընկերներով 46 թվի մայիսի 13-ին մտանք Երևան։ Առաջին խումբն էր, որ մեծ պատերազմից հետո Հայաստան էր մտնում, ոչ միայն Պարսկաստանից, ընդհանրապես։ Եվ ես իմ ընկերների հետ պայմանավորվել էի, որ առաջինը ես պիտի իջնեմ ցած, եւ այդպես էլ արեցի։ Գնացքը կանգնեց, իմ ընկերները այդ միանգամայն ինձ հասկանալով այդ հնարավորությունը ինձ տվեցին, որ ես առաջինը իջնեմ Երևանի հողի վրա, Հայաստանի հողի վրա։ Միչայլոս զարմանալիորեն Նախիջևանից, որ գալիս էինք Երևան, լուսաբացին Արարատը երևաց, այդ կողմով էինք անցնում։ Այդպիսի հրաշք Արարատ որևէ մեկը երևի չի տեսել, ոչ թե միայն այն, որ մենք հայերս, հայ երիտասարդներ հանկարծ Արարատն էինք տեսնում, այլ իրոք այդ օրը ուրիշ տեսակ էր, նրա արևը նրա վրա, լուսավորություն, մի ուրիշ երևույթ էր դա։ Եկանք եւ դարձանք ուսանողներ։ Երկու անգամ մայրաքաղաքում ունեցած իմ թատերական լուրջ լավ պաշտոնը թատրոնի գլխավոր ռեժիսոր լինելը լավ բան է։ Թող լինի տեխնիկային թատրոն, այս գլխավոր ռեժիսորս է։ Ես թողել եմ եւ գնացել եմ Գորիս։ Եվ Գորիսում ոչ միայն ռեժիսոր եմ եղել, այլ նաեւ դերասան եմ եղել։ Եվ գնում էինք գյուղերը, ներկայացումներ էինք տանում Պատվի համարը, Ֆիլումենա Մարտուրանո եւ այլն, որտեղ ես մասնակցում էինք, մասնակցում էի, եւ այդ ամբողջ թատերական դահլիճը այսքան մի տեղ էր, հիմնականում կթվորուհիներ էին, որոնց համար էր այդ ներկայացումը։ Նրանք աշխատանքի ծանր, աշխատանքից եկել են, մենք ներկայացումը նշանակում էինք ժամը 7-ին, 8-ին, սկսում էինք ժամը 11-ին, մինչև կենթանիներին ընդունեին, կթեն եւ այլն, եւ այլն, հետո կան ներկայացումն այն։ Եվ դեմ ասածն էլ այսքան մի տեղ էր, որտեղ սովորաբար ինչ ներկայացում ուզում էր լինի, բայց անհրաժեշտաբար դրվում էր մի հատ սեղան, երկու հատ կամ երեք հատ աթոռ, ինչ ուզում էր լինի, այդեղ ամեն ինչ կատարվում էր։ Եվ այդ բեմը եւ այս հասարակությունը շատ լավ իրար հասկանում էին, որովհետեւ նույնիսկ Ֆիլումենա Մարտուրանոյի ճակատագիրը նրանց համար հասկանալի էր, եւ ամենամեծ պարգևն է դերասանի համար, երբ որ տեսնում է, որ դահլիճում թաշկինակը տանում են աչքերին, մեծ պարգև է։
թատրոնը հասարակության համար, հայ հասարակության համար դա շատ կարևոր ճակատագրական աստիճանի կարևոր երևույթ է, որտեղ մեր ժողովուրդը թատրոնի հետ կապված է եղել, թատերական իրականության հետ կապված է արդեն քրիստոնեություն ընդունելուց բավականին առաջ։ Դե տեսեք ինչ կամուրջ է ստացվում, եւ մինչեւ հիմա դա մնացել է իր ուժի մեջ։ Tundiralas yes pairav kezi om pechene attavim kezi partezis meche posva porei meche karaso voski letnei markanchi manar danei khorung tegm tagei taririm taririda taririm taririda taririm taririda taririm ashki chai daragutune chegartati մեծարի մասին փամը քրերը ժամգոչին խնդիրը կրեն իրավությունը բոլորը ին խեղաթյուրելու անմիջապես փողոքելու այս կրվածքին դեր ական սուդեր կկրվին ջանը միշտ թրգում այդ կրվածքները փեքսու չեն ճիշտ բաներալ կան յոս կարդացել եմ ո՞նը ճիշտը կա թատրոնը մեզանում դժվար է իրեն պահում այս նոր հարաբերությունների շրջանում դժվար է պահում, ես չեմ ուզում դառը խոսքեր ասել, բայց բոլորին ակնհայտ է, որ այսօրվա Սունդոկյանի անվան թատրոնը դա 30 տարի առաջվա Սունդոկյանի անվան թատրոնը չի։ Ինչու է այդպես, այս ինչույով մենք մի քիչ ենք զբաղվում, պետք է շատ զբաղվենք։ Նյութական վիճակն ինչպես է։ Ճշմարտաբար հիմա գուհի մամ նյութական վիճակն իսկ փայլուն չէ, հասույթները ծաղկերուն չեն բռներկոտ։ Ա, իսկ ինչ ունենք, բարդ կնենք կոր, բարդ կնենք կոր, որքան բարդ կունենք, այս որվան վեջ 20 ոսկի, ներեցեք, 25 ոսկի բարդ կունենք, ո, պավագան պանը, ինչպես պիտի վճարեք այդ բարդքը, վիճակահանություն մգազմագերբելու մտադրություն ունենք, վիճակահանությունը բարդ պանը, Թադերական ներգայացում մգազմալ գերբելու է, թադերական ներգայացում մսոնք մեծ գաքում արմը ծերքեր միտքին է։ Այո, պայց թադերական ներգայացումին տոմսերը պաժանելու թյուրին պանչ է։ Հա։ Մեզանում լավ թատրոններ կան իմի չայլուց, ես կարծում եմ, որ մեր թատրոններից ինձ համար ազգային, շատ որոշակի օրեն իր դիրքերի վրա կանգնած և անզիջում ձևով կանգնած, այդ թատրոնը ինձ համար շատ։ Նաև համազգային թատրոնը Սոս Սարգսյանի ղեկավարությամբ, սա իմ չայլոց այդ թատրոնի գոյությունը ինքնին շատ հետարքիր բան հուշեց մեզ, բայց մենք չկարողացանք դա ընկալել անգամ։ Տեսեք, այդ թատրոնը ունի գեղարվեստական ղեկավար, ունի գլխավոր ռեժիսոր, ունի ռեժիսոր, այդպես չի լինում, գլխավոր ռեժիսոր ինքը լինում է թատրոնի գեղարվեստական ղեկավարը, բայց այնտեղ այդ ձևն է, և դա ճիշտ ձև է, այսինքն թատրոնի հարաբերությունը հասարակության հետ որոշում է Սոս Սարգսյանը, որին ով ինչ ուզում է ասել, նա այս հասարակության սյուներից մեկն է, առաջավոր մտավորական։ Այսպես շատ լավ բաներ ենք ասում, բայց մյուս կողմից մտածում ես, որ այդ որ թատրոնն է, որ այս օրերին լիովին համապատասխանում է մեր ժողովրդի վիճակին, մեր հոգևոր դրվածքին, մեր բարձրացրած հարցերին, որ թատրոնն է լիովին պատասխանում, ցավոք չունենք այդ թատրոն։ Մեծ կակ պաստարի վրա պիտի քրենք գործի ժամգոչ մարդանը, կեցոր մարկարը բնդին, Մենք ազգիտ ենք պիտի հա։
Թատրոն հայ մարդուն անհրաժեշտ երևույթ է, անհրաժեշտ երևույթ է, իր հարցերը բարձրացնելու, իր խնդիրները մեջտեղ դնելու, այդ ասպարեզում, այդ լեզվով իրար հետ խոսելու, կարևորագույն հարցերի մասին խոսելու։ Հերուստացույցի մոտ ես ալարկոտությունից նստում եմ, այն կոճակը սեղմում եմ, դե այս սերիալը չհավանեցի, այն սերիալը կնայեմ, այն չհավանեցի, այդ չհավանեցի, Մոսկվան կմիացնեմ Մոսկվան կաուկա, հետարքիր հաղորդումներով, բաներով եւ այլն։ Դա այն չի, դա դրանք բոլորովին տարբեր բաներ են, բացարձակապես տարբեր բաներ են, այսինքն այնքան տարբեր, ինչքան ասենք խմելու ջուրը եւ օղին։ Երկուսն էլ հեղուկ են, երկուսն էլ անգույն, սիրուն, դա համեմատելու բան կա, թե չէ։ Միայն այդ որ երկուսն էլ շատ նման են, արտակեն իրար նման են։ Կինոս էս թատրոնի դերասանուհի, թորներս էս թատրոնի, էստեղ մյուս թորանս, մեծ թորանս թատրոնն է կայացել էստեղ, այ հենց էս ուղղակի էս դահլիճում, ծնողներս դերասաններ են եղել, պես-պես այդ ասպարեզը մեզ ամբողջովին առել, դե հիմա միանգամայն հասկանալի է, որ ես ամբողջությամբ այդ ասպարեզի մարդը լինելով, միայն այդ ասպարեզի գովքը պիտի անեմ, ինչպես կուզեք ընդունեք հիմա։ Յաղուրյան էր կարծեմ ազգանունը, չեմ հիշում, լավ, այդ կարևոր չի։ Մի օր նա բողոքեց, թե ընկեր Շամիրխանյան, ես ախրի, ես խոստացակ, որ ես կոճակներս պիտի փոխվի, ես ինչու չեն փոխել, դերսակ ինչու իմ կոճակները չի փոխել, ալսի է, եթե կու կոճակներին պիտի նայեն, բդու ես, վերջացավ էդ էղ արդեն, դերասանը, թատրոնը, բանը այդ սահմանագծի վրա արդեն խնդիրները լուծվում են։ Եթե հանդիսատեսը պիտի գա իմ կոճակներին նայի, բայց ես ով եմ, ես ինչ եմ, կոճակ եմ։ Ես ինքս այդ ֆիլմը շատ դժվար եմ ընկալել, ուշ եմ ընկալել, ավարտված վիճակում։ Եվ ինչ որտեղ, ինչպես ասում են, լսել եմ, ականջ եմ դրել իմ կնոջս հորդորներին, որ առաջ անգամ ֆիլմը տեսավ, ասեց, այս ֆիլմը քո, այսպես ասած, անունը կպահի։ Դժվար եմ ընկալել, բայց հետո երևույթի արմատները գտնելը դա ինձ համար շատ կարևոր է, դա ռեժիսորի բուն մասնագիտությունն է իմ իջայլոց, ես մասնագիտությամբ ռեժիսոր եմ։ Պետք է ասել, որ այդ ֆիլմի հաջողությունը նրա անկեղծությունն է, թե չէ որ ասես, թե այնտեղ ինչ մի հարց է դրվում, ինչ անում, այդպես հարց էլ չկա։ Միակ հարց է ենք, որ ասենք, այս ազգից մարդը գնում է, այն ազգից հարց է բերում, դա էլ պատճառ եղավ, որ ես սկզբնական շրջանում հրաժարվեմ, չուզենամ մասնակցել այդ ֆիլմին, ես
ոչ մի դեպքում գնամ Ռուսաստանից հարց բերեմ, այդպես բան չի կարող լինի։ Դա մեր ծանր շրջանն էր։ Գնում էին Հայաստանից, դուրս էին գնում աշխատանքի եւ կամ այնտեղ էին ընտանիք կազմում, այստեղ ընտանիքը մոռանում էին, կամ այնտեղից հարց էին բերում, դա լավագույն դեպքն էր։ Հետո դե Ներսես Հովանեսյանը շատ հետարքիր անձնավորություն է ռեժիսորը, շատ հանգիստ ընդունեց։ Ասի, դու գիտես, Երվան ջան, չես ուզում, չես ուզում, բայց կերպարի անունը գիտես, Երվանդ Խրիստաֆորովիչը, ում էլ որ հանձնարարելու լինեմ, մնալու է Երվանդ Խրիստաֆորովիչ։ Դա թատրոնի մարդը մանավանդ դերասան, մի քիչ անլուրջ մարդ է, ռեժիսորը չէ, ռեժիսորը խորամանկ է։ Ես այդ դեպքում դերասան էի եւ այդ տրվեցի այդ խայծային տրվեցի ես, եթե ուրիշ մարդ պիտի խաղա իմ անուն հայրանուն, ու ես կխաղամ, ես չեմ թողնում ուրիշը խաղա։ Երվանդ Խրիստաֆորովիչ, je vous attends. Tout de suite, madame. Հասկացա։ Անհոգ եք։ Երևի թե մեկ տարի էլ գուցե ավելին անցել էր այդ ֆիլմը հասարակությանը մատուցելուց հետո, որ ես նրա ինչպիսին լինելը, ինչ լինելը կարողացա ընկալել։ Միշայլոս, դրա այդ շատ հետարքիր մի դեպք է, առաջի օրը, որ ցուցադրեցին, հաջորդ օրը ես Կոմիտաս փողոցով իշտում եմ, գնացել էի վերև, ընդեղ ինչ-որ գործ ունեի, իշտում եմ և զգացի, որ ընդառաջ եմ գնում մայթին կանգնած մի 4-5 երեխայի, որոնք հանկարծ ես դիմացից եկողին նկատելով, ինչ-որ բան իրար փսփսացին։ Ես եկա նրանցից անցա, հետո ոտնաձայն լսեցի թիկունքիցս։ Մեկ էլ տեսնեմ այդ երեխաներից ամենափոքրը, ամենակրտսերը, երևի թե լիներ ասենք մի 8-10 տարեկան մի հայ տղա։ Եկավ ինձանից, բավականին անցավ, գնաց առաջ, հետո կանգարավ, այսպես շիպ-շիտակ եկավ իմ վրա, դեմս կանգնեց և հարցրեց, «Ձազա, այն ռուս կնիկ խոսցնող դու էիր»։ Էդ է տպավորվել, էդ անկեղծությունն է նրան գրավել, թե չէ ուրիշ ինչ կարող էր լինել, էդ անկեղծությունը։ Երման Խրիստաֆորովիչ, s'il vous plaît. Օ, պարդոն, մադամ, սերոպ։ Ա, ինչա, ինչա։ Սերոպ, ուր եք։ Կասումս պիտի հագնեմ, կասումս պիտի հագնեմ։ Հագուստն է, որ պիտի գեղեցկացուն եք ես։ Այս կնչիշտ ես ասում։ Հա, սերոպ, երթանք։ Մենք համարյա թե 1001, որ նա գալիս է այստեղ, կամ ես հանկարծ Մոսկվայում ընկնում, թեև ես 20 տարվա ընթացքում ընդամենը 1 թե 2 անգամ եմ Մոսկվա գնացել, նրան հանդիպում եմ, նա էլ որ գալիս է հանդիպում ենք, բայց նրանից իմ 75-ամյակի առիթով հեռագիր ստացա, շատ եմ սիրում այդ հեռագիրը, իմ այդ գործընկերոջից, ռուսերենով է իհարկե, դե Մոսկվայից Երևան, ասում է, սիրելի Երևան, եթե ինձ հարցնեն, թե մի անձնավորության անուն տուր, որը ներկայացնի և մտավորականին, և գրողին, և դերասանին, ում անունը կտաս, ես առանց վարանելու կասեմ Երևան Մանարյան, դա մեր հարաբերություններն է նրա հետ։ Ես Երևան ջան, քիչ ղեկավարներին չեմ, լոբո, ես թեոգրադ եմ, մայստրոն Զենչունի ձեր, Երևան բնաց է գազագերը, ալբորա ջոնդի կշտանա, վարուրկա երկի, վարուրկա երկի, շատ լավ, շատ լավ հարաբերություններ են այդ առումով, թեև ասում եմ, շատ քիչ ենք, համարյա չենք հանդիպում, բայց գիտեմ, դա է կյանքը, ես գիտեմ, որ նա կա, և քանի նա կա, նա աշխատելու է այս ժողովրդի համար։ Այ Երևան, դայ ախպեր ջան, որ այսքան երկար պիտի լողանային, նա ես կգնայի մինորություն, կիմանայի կգայի, էլի։ Ինչ կուզես ինձ մեր եղբայր Երևանեն զանգի կսպասեմ, որ իմանամ ինչ ինքնաթիռով կուարգեմ դանդուրը։ Ուրեմն քեզ համար դանդուրն ավելի կարևոր է։ Օ, այս պարագայի մեջ ամենակարևոր դանդուրը։ Ապրես ախպեր, ես քո փոխարեն կամաչեի։ Ինչու կամաչես, ինչու կամաչես, արդեն 2 մրցանակ քո պատճառով կորցին, կուզես երրորդն էլ կորցում ենք։ Ես ներողություն, տեսար։ Thank you.
ես 21-22 տարեկան եմ եղել, որ եկել եմ Խորհրդային Հայաստան, բայց մինչև այդ արդեն ինչ-որ չափով կազմակերպված երիտասարդ էի, մի քիչ հասարակական ջեղ ունեցող մարդ եմ եղել, բայց կայացել եմ սովետական երկրում, եւ որպես ուսանող, եւ ընտանիք եմ կազմել սովետական միությունում, եւ այդ տարիներին աշխատանքային տարիներս, մինչև թոշակի անցնելս ես եղել եմ Խորհրդային երկրի քաղաքացի, հետո նոր այս փոփոխությունները եղան, այնպես որ այն ամեն մեկին բաժին հասնող մի կյանքը ես լիովին իր բոլոր դրսևորումներով ապրել եմ այնտեղ։ Այդտեղ չեք համաչում, այն մարդը ձեր ընկերն է։ Ինչ պատահել է, չես տեսնում, դե մի ձեն հանի է։ Չեք կարող մի քիչ դենը խաղակ։ Քերիսողոն որ չի խոսում, տատի ջան, դու ինչի ես բարկանում։ Տեսար, ինքան սուս մնացիր, որ ես մի մատ երեխանելի վրա խոսեց։ Ձեր չածացի, գնացեք էստեղից, ձեզ մեծրիք, ասել եմ էստեղ մի խաղացեք, ուրիշ տեղ չկա։ Այն էր սողո, Գևորգի տղան էր քեզ խփողը։ Շատ գիտեմ Գևորգի տղանով է, հիմի ես բոլորիդ հաղիցը գամ, որ իմանաք սողո են խպելը որն է։ Իմ ամենահիշարժան օրը պետք է լիներ ամուսնության օրը, բայց ես իմ թարս բնավորությամբ իմ երիտասարդ կնոջը նույնիսկ թույլ չտվեցի, որ հարսի շոր հագնի։ Քաղաքացիներ ենք, իրար հետ պայմանավորվում ենք, որ դառնում ենք ամուսիններ, վերջացավ։ Եվ երևի թե ամենահիշարժան օրը պիտի համարվի այն, որ տարիներ հետո նա ինձ հիշեցրեց, ասեց, բայց դու ինձ չթողեցիր հարսի շոր հագնի։ Մեր սերունդը այնտեղ է դասերակվել եւ երևի թե այնտեղ կար ճիշտ բաներ, որով հետեւ այդ սերունդի դասերակությունն էր, որ կարողացավ հետո Արցախ ազատագրել։ Այնտեղից եկած մարդիկ էին Արցախը ազատագրում, ու միայն դրսից եկածները չէին, դրսից եկածներն էլ մի քանի հոգի, փոքր խումբեր, թե ինչեր, ոչ մեծականակ, բայց տեղի ժողովրդի ընդվզումը, նրա այսպես ասած ոտքի ելնելը տեսնելով եկան նրանց միացնելու եւ թիկունք դառնալու նրանց։ Մովսես Գորգիսյանը այսինքն հասարակության ծնունդն էր, բայց նաև այն ընտանիքի ծնունդն էր։ Այս հարցերը մենք այնպես ենք խառնել իրար, որ չենք կարողանում լուծել, թե ինչպիսին պիտի լինի մեր քաղաքացին։ Այդ քաղաքացին միայն ընտանիքում չի դասերակվում, այդ քաղաքացին նաև իր աշխատավայրում է դասերակվում, փողոցում է դասերակվում։ Երկու գերմանիաներում կար 4000 տիկնիկային թատրոն, եւ նրանք շատ որոշակի բացատրություն ունեին, շատ հասկանալի, ավելի լավ է հիմա փող ծախսել թատրոն ունենալ, քան թե հետո բանտեր եւ հիվանդանոցների վրա փող ծախսել։ Իսկ մենք չենք հասկանում։ Անկեղծ ասած, եթե ես սրանից 25 տարի առաջ նշանակվեի մշակույթի նախարար, շատ որոշակի քայլեր կանեի։ Հիմա նույնիսկ չեմ հիշում, թե այն ժամանակ ինչ էր անցնում մտքովս։ Իմը այս փոքր թատրոնն է, ես գիտեմ, որ այստեղ շատ որոշակի գործ եմ անում։ Ես խորապես համոզված եմ, որ այսօրվա հանդիպում թեև շատ քիչ երեխա էր հավաքված այստեղ, բայց այս շատ քիչ երեխաների հիշողության մեջ այսօրը մնալու է ընդմիշտ, ընդմիշտ է մնալու, ինչ որ ես նրան տալիս եմ այսօր, տվել եմ այսօր, նա ընդմիշտ է նրա համար։ Իսկ մենք նման բաներով ընդհանրապես շատ քիչ ենք զբաղվում, երեխային տալ գաղափարներ, մտքեր ընդմիշտ, որպեսզի նա կարողանա
քաղաքացի դառնալ, իր երկրի, իր նորաստեղծ երկրի քաղաքացին դառնալ։ Մենք այդ հարցով քիչ ենք զբաղվում։ Մենք զբաղվում ենք քաղաքականությամբ, հազար ու մի բաներով, կուսակցական շատ բուրըն զարգացումներ կան մեր, որ լավ է իհարկե, լավ է, ես կարծում եմ, որ դա լավ բան է։ Բայց քաղաքացի դասերակելու պրոցեսը մեզ համար առաջնային չի։ Ակուլիս տիկնիկային թատրոն հիմա բերում են ամենափոքրերին, տատիկները հիմնականով, տատիկ պապիկները, թորնիկներին բերում են։ Սա ինչ-որ մի կողմն է հասարակության։ Գալիս են նայում են երևանը։ Այդ երեխան, որ տուն է գնում, հո ամեն շաբաթ կիրակի, մեզ մոտ ներկայացնում միայն շաբաթ կիրակի, ամեն շաբաթ կիրակի հո չի կարող բերի ներկայացնել, և հետո թատրոնը հո չի կարող ամեն շաբաթ կիրակի նոր բան ցույց տալ, հնարավոր չի այդպեսի բան։ Այն մյուս օրերին ինչ անում, հերոստացույցի մոտ ատրճանակ, կրիվ, թուքումուր, հայհոյանք, հա՞, էկրանի վրա աղջիկների իրար բզկտեն փողոցում, պարկեն հատակին, ասֆալտի վրա, այս չի մեր ցուցադրածը։ Տասնքանի մենք հերոստա ընկերություն ունենք և մեծամասնությունը այն չի, ինչ որ պետք է լիներ, դա թերևս իմ անձնական, խիստ սուբյեկտիվ պատկերացումն է, թե ինչ պետք է լիներ։ Երևի հենց այն է լինում, ինչ որ պիտի լիներ, այդ էլ չգիտեմ, դժվարանում եմ ասել։ Հասարակությունը պետք է այն արմատից բուժվի, որտեղ այդ արմատի վրա ինչ էլ որ պատվաստեք, գարշելի է ստացվել։ Դժվար է գիտակցել այն իրողությունը, որ մենք այն ինչ որ ուզում էինք անել մեր ժողովրդի համար, ոչ թե չի ստացվում, որտեղ մենք լավ չենք աշխատում, այլ ժողովրդի մի զգալի մասը դա չի ընդունում մեզանից, չի ուզում որևէ բան մեզանից վերցնել։ Սա է ամենացավալին, սա շատ ցավալի բան է։ Այլապես ոնց կարող է լինել այսքան դժվար ձեռք բերված ազատությունից հետո այսպիսի, այսպես ասած, մատուցում։ Ամենամեծ ձեռքբերումը, որ մենք ունեցանք այս օրերին, այս հավաքն է, որտեղ հավաքված են մարդիկ, որոնք իրենց մեջ սպանել են Ստրուկին։ Մեր ամենամեծ դժբախտությունն է, որ դարերի խորքից մեզ հետ բերել ենք Ստրուկի հոգեբանությունը, Ստրուկի մտածողությունը, Ստրուկի ենթարկվելը տիրոջը և հատկապես այն տերերին, որոնք իրենք Ստրուկներ են։ Այսօր մենք կանգնած ենք այստեղ բոլորս, հոգեպես, մտավոր, ամեն տեսակետից ազատ քաղաքացիներ։ Շատ կարևոր հարց է այսօր մեր հասարակության համար, բավականին քաղաքականացված հասարակություն է, և ընդդիմության խնդիրը, լուրջ խնդիրը, որ կանգնած է հասարակության առաջ։ Բայց ոչ մի կերպ չենք կարողանում ընդունել և հասկանալ, որ ընդդիմությունը անհրաժեշտություն է որևէ հասարակության համար։ Այլապես, եթե ընդդիմությունը բացակայեց, նրան ճակատագիրը կլինի նույնը, ինչ որ նախորդ հասարակարգինն էր։ Աշխարհի հզորագույն երկիր 1/6-ը զբաղեցրած, զենք ու զինամթերքով այսպես լիուլի հագեցած և փլվեց, ինչու, որտև ընդդիմություն չուներ։ Ընդդիմությունը ինքը պիտի հասկանա, որ ինքը նրա համար չի, որ եղածը տակից քանդի փշի, փոշիացնի ու կանգնի այսպես նայի, թե ես ինչ արեցի։ Ընդդիմությունը նրա համար է, որ դիմացինին հարկադրի մի քիչ մտածել, ես ինչ եմ անում, ես ինչ եմ անում իմ ժողովրդի հետ։ Ցավոք սրտի մենք ընդդիմությանը նայում ենք որպես թշնամի, մեր մյուս կողմը այս կողմին նայում է որպես թշնամի։ Սա լուրջ հարց է, ցավալի հարց է։ Սրանք հարցեր են, որ պետք է իրենց պատասխանը ստանան։ Լավագույն պատասխանողներից մեկը հասարակության մեջ, դա հենց գեղարվեստական թևն է, գեղարվեստական թևի առաջամարտիկը թատրոնն է։ Մեր թատրոնը այս հարցերին չի պատասխանում, չի ուզում սրանցով զբաղվել։ Մեր թատրոնը զբաղված է
համաշխարային բարձր կատեգորիաներին հասնելու խնդրով եւ հասնում է մենք այդ տեսակետից լավ թատրոն ունենք, հիանալի դերասաններ, լավ բեմադրություններ, լավ ներկայացումների սքանչելի մեկնաբանություններ, դրանք բոլորը շատ գեղեցիկ բաներ են, բայց այսօրվա հարցերը մենք չենք բարձրացնում, մենք դրանից խուսափում ենք, հենց այդեղ էլ մեր թատրոնի վիզը կոտրում ենք։ Խնդրում եմ, տվեք այն մի ներկայացման անունը, որը վերաբերվում է մի քանի տարի առաջ մեզանում ծայրառած այդ մեծ դժբախտությանը, որ մարդկանց տները քանդեցին, մարդը իր տան շեմքին մահացավ, դրանց հանեցին, դուրս թափեցին և դրանց տեղը կառուցեցին այդ բարձրահարկերը, որոնցում ոչ ոք չի ապրում։ Սա ինչ երևույթ է, սա ինչ բան է, ինչի համար էր սա, միայն կուտակել և գրպանները, այդ ինչ գրպանները, որ լսնում են, չի լսվում։ Մենք կորցնում ենք մեր բարոյական սկզբունքները, սիրելիներս, մեր բարոյականությունը կանգնած է անդունդի եզրին, եթե մենք կարողացանք նրան ետ պահել, ուրեմն կշարունակենք ապրել պատմության մեջ, եթե չկարողացանք, մեր բարոյականությունը գահավիժեց, ուրեմն մենք գոյություն չունենք այս երկրում, ով ուզում է թող ապրի, ինչ ժողովուրդ ուզում է գա, եթե մենք չենք, որ չենք կարողանում մեր բարոյական սկզբունքները պահպանել, ով ուզում է այստեղ ապրի։ Այս տարիների մեր ոչ պետականությունից զուրկ տարիների ընթացքում հայ մարդը երևի թե երկվություն է ապրում, մեկ են, որ չի կարողանում դադարել հայ լինելուց, զարմանալի բանի չի դադարում հայ լինելուց, ուր գնում է հայ է մնում իր բուն բնավորությամբ, մեկ էլ են, որ չի համակերպվում այն ճակատագրի հետ, որ ժամանակը իրեն մատուցում է, այդ երկուսը անհամատեղելի երևույթներ են, բայց մենք մեր մեջ կրում ենք այդ բանը, թողնում ենք, գնում ենք, ուր ենք գնում, ով է այս հողը պահում, քանի հազար տարի այս հողը պահվածը, ով է այս հողը պահում, ով է սահմանների վրա նստած, ինչու մենք չենք զգում մեր պատասխանատվությունը այդ խեղճ հայ մարդու նկատմամբ, որ այս հողը պահում է, որ հետո մեր զավակները, մեր թորները, ծորները վերկենան կամ վերադառնան այստեղ և ասեն, հայրենիք ենք վերադարձել, ինչ էիր գնում, ինչ ես վերադարձում, ինչու ես դու այդքան ապերախտ ու անշնորհակալ են մարդու նկատմամբ, որ ես հողը քեզ համար պահել է, եթե այդքան ապերախտ ես, ընդհանրապես դադարիր հայ լինելուց, ինչ կլինի, որ այնքան ժողովուրդներ են եկել, այս մոլորակի վրայով անցել, գնացել են, հետքը չի մնացել, հայն էլ թող այդպես անցնի, գնա վերջանա, էլի, ինչ եղել, համառորեն կպել ենք մեր ազգային ինքնությանը, համ էլ ոչինչ չենք ուզում անել դա կարգին արմատավորելու համար, շատ տարօրինակ բան է, շատ տարօրինակ բան է, կարծես երկիրը մեզ տվեցին միայն նրա համար, այդ ազատությունը, անկախությունը մեզ տվեցին միայն նրա համար, որ թալանենք, ուրիշ բանի համար չեն տվել մեզ այս երկիրը, այդպես բան կլինի, կարելի է անընդհատ մամուլում կարդալ այդ խարդախությունները, այդ անամոթությունները, այդ անհասկանալի երևույթը, որ մեզանում կա, որ աներևակայելի կարդ ժամկետում մարդը աներևակայելի մեծ հարստություն է դիզում, և դա ընդունվում է շատ սովորական, միլիարդեր, տվոր ուզենաս մեկից մինչ մեկ միլիարդը հաշվեց, կծերանաս։ Սիրելի Փանչունի, ծապալվարի մեջ կուսակցական քորսնեությունըդ կրնաս փառավորապես ավարտված ամենք։ Ավարտված? Այո, ավարտված։ Ինչ պիտի ինե։ Քորձեր շատ կան, ճյուղեր, քաղաքներ, էքսպրոպրիացիոն, ռևոլյուսիոն, այո, ասիկ սկիզբն է միայն, հա, և չիցի, ժամ առաջ ոսկե երթալու է, հա, և չմորնաս, քաղափարը պիտի հաղթանակե։ Մեկը զգում է իր պատասխանատվությունը իր անձավորների առաջ,
ծնողներս, պապիկս, չգիտեմ ինչ, եւ այլն, ես դերասան եմ եւ մտածում եմ, որ լինելով Գողթան գավառից եկած հոր զավակ, հորական կողմից արմատներ ընդեղ են, Գողթան գավառում են։ Ես նույնիսկ մտածում եմ, որ երևի թե իմ նախորդներից ինչ որ մեկը եղել է, ասենք են բամբիրով փողոցներում թափառող երկիչներից, որոնց մասին խորենացին է գրում, որ բամբիր նվագեին եւ թատերը սխաղային եւ այլն եւ այլն, որոնց հալածում էր եկեղեցին։ Եթե դու քո արմատները կտրում ես, որ գնաս ուրիշ հողում ստեղծագործես, արի տեսնենք այն հողը քեզ կընդունի։ Աչի ընդունի, այն հողը քեզ չի ընդունի։ Պատմության բոլոր ընթացքներում այդպես է եղել։ Մեկը սարկելի, մյուսը քանդել է։ Հիմա ով որ ուժեղ է, նայել տեր կլինի։ Հասարակությունը դառնում է իսկապես հասարակություն, ոչ թե մարդկանց խումբ։ Այ այս ճանապարհով պիտի անցնի, որ դառնա հասարակություն։ Իմ հասկացողությամբ, իմ փիլիսոփայական, այսպես ասած, մոտեցումով աթեիստ եմ։ Այդպես է։ Բայց գիտեմ, որ կա ինչ որ բան, որ ղեկավարում է այս ամբողջ հսկայական տիեզերքը, եւ մենք նրա մի մասնիկն ենք։ Թե որ մասնիկն է, դա էլ չգիտենք։ Ինչքանով փոքր ենք, ինչքանով մեծ ենք, դա էլ չգիտենք։ Բայց կարգ ու կանոն գոյություն ունի տիեզերքում, եւ պետք է չի դառնանալ։ Եթե մենք պետք է շարքից դուրս գանք, դուրս կգանք շարքից։ Տերը, Աստված մեզ կանի շարքից գասի, դու ժամանակդ ավարտվեց, գնա, վերջացավ։ Հիմա գալիս է քեզ փոխարինող։ Սա մեկ։ Երկրորդը, եթե մենք պետք է մնանք, ուրեմն ժամանակին համընթաց կգնանք եւ չդառնանանք, որ մեզանից հետո գալիս են մարդիկ, որոնց դժվար է հասկանալ, որտեղ դուք պատկերացնում եք, այդքան տաղանդավոր ընդհանրենք դերասաններ ունենա մի հասարակություն։ Այս մի հասարակությունը ունեցել է մի Փապազյան, որ գալիս էր Մոսկվայից, եւ մի Ամոխարազյան, որ գնում էր գյուղերը մաներ գալիս, եւ գյուղերից գալիս էին, մտնում էին Սունդուկյան տեսնելու Հրաչյան Ներսիսյանին, Վաղարշ Վաղարշյանին եւ այլն։ Վերջացավ, այսքաներ։ Եթե պատմությունը մեզ պահում է, մյուս հարցերը իրենք իրենց կլուծվեն, անպայման կլուծվեն։